լավ, հիմա կարդանք առակը, հետո մաս մեկնենք էլի, երևի տենց անենք։ Ուրեմն մի մեծահարուստ մարդ կար, որ բեհեզ ու ծիրանի էր հագնում և ամեն օր առատապես ուրախություն էր անում։ Ղազարոս անունով մի աղքատ մարդ ընկած էր նրա դռան առաջ վերքերով ծածկված և ցանկանում էր իր որովայնը լցնել այն փշրանքներով, որոնք թափվում էին մեծահարուստի սեղանից, և դեռ շներն էլ գալիս էին ու լիզում նրա վերքերը։ Երբ աղքատը մեռավ, հրեշտակները նրան տարան Աբրահամի գոգը։ Մեծահարուստն էլ մեռավ և թաղվեց, և դժոխքում, ինչ տանջանքների մեջ էր, բարձրացրեց իր աչքերը, հեռվից տեսավ Աբրահամին և Ղազարոսին էլ նրա գրկում հանգչելիս, և նա աղաղակեց ու ասաց. «Հայր Աբրահամ, ողորմիր ինձ, և ուղարկիր Ղազարոսին, որ իր մատի ծայրը թրջի ջրով և զովացնի լեզուս, որովհետև այս տապից պապակվում եմ»։ Եվ Աբրահամը նրան ասաց. «Որդյակ, հիշիր, որ դու ստացար քո բարիքներն այնտեղ քո կյանքի ընթացքում, իսկ Ղազարոսն էլ չարչարանքները, այժմ սա այստեղ մխիթարվում է, իսկ դու այդտեղ պապակվում ես։ Եվ այս բոլորից բացի մեծ վիհ կա մեր և ձեր միջև, եթե ուզենան այնտեղից ձեզ մոտ անցնել, չեն կարողանա, ոչ էլ այդտեղից մեկը կարող է մեզ մոտ անցնել»։ Մեծահարուստն ասաց. «Արդ, աղաչում եմ քեզ, հայր, որ Ղազարոսին ուղարկես իմ հոր տունը, որտեղ ես 5 եղբայրներ ունեմ, որպեսզի նրանց վկայություն տա, որ նրանք էլ չգան տանջանքների այս վայրը»։ Աբրահամն ասաց. «Նրանք ունեն Մովսեսին ու մարգարեներին, թող նրանց լսեն»։ Եվ նա ասաց. «Ոչ, հայր Աբրահամ, բայց եթե մեռելներից մեկը նրանց մոտ գնա, նրանք կապաշխարեն»։ Եվ Աբրահամը նրան ասաց. «Եթե Մովսեսին և մարգարեներին չեն լսում, մեռելներից մեկն էլ, եթե հարություն առնի, չպիտի համոզվեն»։ Այս մեր առակն է։ Հիմա այս առակը յուրահատուկ է նրանով, որ ավետարանների միակ առակն է, որտեղ գործող հերոսները ունեն անուն։ Ինչ? Ես որովհետև ուզում եմ իրենք խոսեն, նոր ես խոսեմ։ Որ հիմա չասեմ, ասեն, հա մենք էդ գիտեինք, իրենք ասեն, սովորաբար առակները անուններ չեն ունենում, կարաք նայեք բոլոր առակները, ասենք ինչ-որ ձեզ հայտնի է, որևէ տեղ անուն չկա նշված, բացարձակապես, որևէ առակում անուն չկա։ Սա միակ առակն է, որտեղ կան անուններ, երկու անուն, Ղազարոս և Աբրահամ, ինչը շատ երկար ժամանակ տեղիք է տվել մեկնիչներին կասկածելու, թե գործ ունենք իրական պատմության հետ, թե առակի։ Երկար ժամանակ մեկնիչները, հատկապես այդ շարժումը սկսվել է 19-20-րդ դարում, երբ որ փորձել են առակը դարձնեն, մեկնաբանեն որպես իրական պատմություն։ Ուրեմն մինչև այս մուտքը անելու համար ուզում եմ այդ կարճ ձեզ առակի մասին բան ասեմ, որ առակ բառը եբրայերեն մաշալ բառն է, իդեպ Սարգիս Սրբազանին շատ են սիրում, իր ազգանունը Մաշալյան է, և ինքը իր յուրաքանչյուր քարոզում մի առակ պատմում է, հետաքրքիր կերպով։ Առակ բառը եբրայերեն համարժեքը մաշալ բառն է, իսկ հունարեն բառը պարաբոլե բառն է, որ նշանակում է էլի առակ։ Տեսեք, և հույները, և հրեաները, երբ որ ասում էին առակ, մոտավորապես հասկանում էին մի բան, որը, այսպես ասած, այլակերպված միտք ունի ասելու։ Այսինքն առակ ասելով պարտադիր չէր, որ հասկանային երկար բարակ գեղարվեստական պատմություն։ Առակ ասելով հասկանում էին նաև առածները, առակ ասելով հասկանում էին նաև մեր այսօրվա հասկացած շրջասույթները, չէ՞, օրինակ մենք ունենք, տեսեք, ասում ենք սկյուտարի սոխակ, մենք գիտենք այդ ում մասին է խոսքը, չէ՞։ Ավելի մաչել։ Ամենայն հայոց բանաստեղծ, երբ որ ասում ենք, գիտենք, չէ՞, ում մասին է խոսքը։ Այս նույն սկզբունքով
հрյաները Սկյուտարի սոխակը Պետրոս Դուրյանն է, որովհետև ծնվել է Պոլսի Սկյուտար թաղամասում։ Այս նույն սկզբունքով նաև հрյաներն էլ հույներն էլ առակ ասելով հասկանում էին ավելի շուտ դարձվածք։ Մի բան, որի տակ կարելի է իմաստ գտնել եւ այդ իմաստը կամ ավելի հեշտ կերպով է ներկայացվում, կամ ավելի բարդ։ Այս երկու տարբերակներն էլ կան։ Այսինքն հաճախ առակ պատմում են նրա համար, որ ուղիղ չասեն, հիմնականում երբ որ օրինակ ուզում են մարդուն վիրավորեն, չէ՞ ինչ որ ավելի այտենց կատակի տալով, բարդ ձևերով են այդ միտքը հասցնում, եւ կա նաեւ հակառակը, երբ որ երեխուն ուզում ես ինչ-որ շատ բարդ բաներ բացատրես, բերում ես ինչ-որ մինիմալիզացված խնձորներով ես սկսում բացատրել եւ ինքը հասկանում է։ Արդյունքում երկու դեպքում էլ դու դիմում ես առակի մեթոդին, խնդիրը ուղիղ չներկայացնելու։ Հիմա Հիսուսի առակները նրանով են յուրահատուկ, որ իրենք շատ դիպուկ էին, մեկ, լսարանին հասկանալի էին, որովհետև լսարանի համար ունեին համատեքստ, այսինքն Հիսուսը իր առակները վերցնում էր հրյաների կյանքից, իրենց ծանոթ դեպքերից, իրենց ծանոթ իրավիճակներից, պատկերներից, սիմվոլներից եւ պատմում էր ոչ թե որ հрյաները չհասկանան, ճիշտ հակառակը, օգտագործում են իրենց ծանոթ բաները, որ իրենք ավելի հեշտ հասկանային։ Անցած շաբաթ այդ օրինակը բերեցի, որ երբ որ Հիսուս Քրիստոսը պատմում էր չար մշակների առակը, առաջին բառից արդեն բոլոր հрյաները հասկանում էին ինչի մասին է խոսքը։ Որովհետև չէ, չար մշակների առակը այգու պատմություն է, Եսայի մարգարեության 5-րդ գլուխը, հա։ Հիմա այս նույն սկզբունքով այս էր պատճառը, որ քանի որ Հիսուսի պատմած առակներում կար ինչ-որ իրական հիմք, լիքը մեկնիշներ նստում մտածում են, ասում են, այս Աղքատ Ղազարոսի առակը գուցե իրական պատմություն է, որովհետև անուններ կան, Աբրահամը ով է, գիտենք, ով է։ Ամենասկզբում, երբ իր որդուն զոհաբերեց Աստծո ասելով, որ պետք է զոհաբերեց որդուդ։ Զոհաբերեց, բայց Ոչ, տարավ գագաթը, որտեղ ոչ։ Գայանեն լավ ասում, Աբրահամը բոլոր ժողովուրդների հայրը նշանակում, ոնց որ ասենք, հрյաների առաջին նահապետն է։ Իրանից են սկսում հрյաները, այսինքն մինչև Աբրահամ, որպես այդպիսի եբրայեցի կամ հրյա եզրույթ սուրբ գրքում չկա, գոյություն չունի։ Աբրահամով արդեն սկսվում է հрյաների պատմությունը։ Այս է պատճառը, որ եթե նայեք Հիսուս Քրիստոսի ազգաբանությունը, մի տեղում Մատթեոսի մոտ, քանի որ ինքը խնդիր ունի, ինքը գրում է հրյա լսարանի համար, խնդիր ունի ապացուցելու, որ Հիսուսը հրյա է, Հիսուսի ծննդաբանության մեջ Հիսուսին տանում կապում է Աբրահամին, ասելու, որ Հիսուսը Աբրահամից է, ուրեմն հրյա է։ Իսկ Լուկասը, քանի որ հեթանոսների համար էր գրում Պողոսի աշակերտը լինելով, ինքը Հիսուսին տանում հասցնում է Ադամ, ասելով, որ ուղղակի մարդ է։ Այդ առանքում իհարկե Աբրահամն էլ կար, էլի Պողոս առաքյալն էլ Գաղատացիներին ուղղված նամակում ասում է, եթե ձեզ Աբրահամի հետևորդներն եք համարում, ուրեմն հետևորդներն եք նաև Քրիստոսի։ Լսում եմ ձեզ։ Միակ լրացում անեմ, Աբրահամը առաջինն էր, ով անմիջական Աստծու հետ անդակցան մեջ անատել։ Այսինքն կենդանի Աստծուն ճանաչող Աբրահամն էր, դրա համար ինքը նախապետն է, ոչ թե կոնկրետ է երևության, Աբրահամը ինքը խորհրդանշում է Աստծուն ճանաչողը, Աստծուն բացահայտողը, առաջինը տեսնողը, ոնց որ ասած։ Այդ իմաստը։ Իսկ Ղազարոս անունը ձեզ ծանոթ է։ Դա նկարագրություն կա, իրականում այդքան էլ առաջինը չի, բայց առաջինը չէ, այն իմաստով, որ տեղից ստարտը, նոր ստարտը տրվում է։ Նորը Ադամից ոնց որ ընթացքում կորում է, Աբրահամով նորից վերածնվում է Աստված ճանաչողությունը։ Լսում եմ։ Առաջարկում եմ մեր հանդիպման մեր ձևաչափներ, որ հանդիպման վերջում յուրաքանչյուր մարդ երկու հատ հարցի հնարավորություն ունենա, ընդհանուր բանից գուցե դուրս գուցե տունը որ ընթերցում են ինչ-որ այդ անունը Ավի կամ Աբի եւ Ռահամ նշանակում է բոլոր ժողովուրդների հայր,
եւ Ղազարոսը, որը հանդիպում է 5 դակարանում, եթե կհիշեք, Աբրահամի հենց օգնականը Սուրբ գրքում գրված է Անդոցին բառը, Եղիազարն է, որը նույն անունն է, Էլիաձար նշանակում է Աստծո ծառա, նույնն է նաեւ Ղազարոսը, Ղազար բառն է, որ նշանակում է ծառա, Աստծո ծառա։ Ու եւս մի Ղազարոս կա Սուրբ գրքից մեզ հայտնի, այդ այն Ղազարոսն է, որ Հովհաննեսի ավետարանում շատ մանրամասն պատմվում է, որ Հիսուս Քրիստոսի մտերիմներ, ընկերներ, բարեկամներ, ուներ 2 քույր, Մարիամ ու Մարթան, եւ որը մահացավ եւ որին հարություն տվեց Քրիստոս 4-րդ օրը իր մահվան։ Հիմա երբ որ մենք այս պատմությունը կարդում ենք, մեր մոտ կարա այս հարցը առաջանա, թե իրականում որ Ղազարոսի մասին է խոսքը։ Մի հատ հետաքրքիր նրբություն կա այստեղ, շատ հետաքրքիր նրբություն, որ Մատթեոսի ավետարանում Հիսուս Քրիստոսը ուրեմն գնում է մի մարդու տուն, ում անունը Սիմոն էր, եւ Սիմոնը բորոտ էր, եւ ասում է, որ Սիմոնի քույրը Մարիամը յուղով օծեց Հիսուսի գլուխը, եւ առաքյալները փնփնթացին, ասելով, որ այդ շատ թանկարժեք յուղ էր, ավելի կարևոր մի տեղ օգտագործեին։ Այս նույն պատմությունը գրում է Հովհաննեսը, բայց այն տարբերությամբ, որ Հիսուսը գնացել է ոչ թե Սիմոն բորոտի տուն, այլ Ղազարոսի, եւ Ղազարոսի քույր Մարիամն է օծում Հիսուսին, եւ առաքյալները էլի ասում են, բայց այդ թանկարժեք յուղը միտեղ մեզ պետք կգար։ Ինչ հետևություն այստեղից կարանք անենք, եթե նույնիսկ նույնականացնելու լինենք, նշանակում է մենք գործ ունենք Ղազարոսի հետ, որը հավանաբար նույն մեր են հարություն առած Ղազարոսն է, որը հիվանդ է փաստորեն Սիմոն բորոտն է, բորոտությամբ է հիվանդ, ու տեսեք ինչքան է համընկնում մեր առակին, հեսա կգանք թե ոնց է համընկնում, որը բորոտ է, բորոտությունը, եթե չգիտեք, մաշկի հիվանդություն է, որ վերքեր էին պատում, եւ այդ մարդիկ սովորաբար քայլելու խնդիրներ էին ունենում, անդամալույց էին լինում, դժվար էին շարժվում, եւ ինչ էին անում իրանց հետ սովորաբար։ Անդամալույցներին ամեն առավոտ բերում դնում էին տաճարի դիմաց, որպեսզի իրանք մուրացկանությամբ զբաղվեին։ Այստեղ շատ հետաքրքիր բան կա, որ Ղազարոսի մասին խոսելուց էլ ասում է, որ ինքը ընկած էր մեծահարուստի դռան առջև եւ սնվում էր իր սեղանից ընկած փշրանքներով։ Հիմա եթե ընդունելու լինենք, իդեպ էս էլ ասեմ, որ ձեր մոտ դժվարություն չառաջանա, հрьяաների մոտ շատ տարածված էր մարդուն 2 անուն տալը։ Գրեթե բոլորը ունեին 2 անուն, ասենք տեսեք, օրինակ Պողոսի անունը Սողոս էր, որ հետո դարձավ Պողոս։ Սողոսը դրել էին Սավուղի նմանությամբ, որը նշանակում էր բարձրահասակ, եւ հետո երբ որ այդ մարդը մեծանում է, դնում են կարճահասակ, այդ մարդը անունը դնում են Պողոս։ Պողոս նշանակում է կարճահասակ։ Հрьяաների համար սա կարևոր սկզբունք էր, որ մարդուն 2 անուն էին տալիս, մեկը ծնվելուց, երբ որ մարդը ծնվում էր, դնում էին X անուն, բայց երբ որ մեծանում էր, վերանայում էին այդ անունը ըստ մարդու հատկանիշների։ Օրինակ տեսեք, Պետրոսի անունը ինչ էր, հիշում եք։ Սիմոն էր Պետրոսի անունը, որ Հիսուսը դրեց Կեփաս։ Ինչի դրեց Կեփաս, որովհետև ասաց դու այն ժայռն ես, որի վրա իմ եկեղեցին պիտի կառուցեմ։ Կեփաս նշանակում է ժայռ օրինակ։ Հիմա իմաստը որն է, որ եթե օրինակ մարդու անունը դրել են Հովհաննես, որ նշանակում է Աստծո շնորհ, եւ եթե այդ մարդը մեծանում է ու որևէ շնորհով աչքի չի ընկնում, այդ մարդու անունը փոխում էին։ Եթե մարդու անունը ասենք Հայաստանի նման չի էլի, ծնվում է երեխա անուն դնում են պայծառ, շատ մռայլ երեխա է մեծանում։ Կամ դնում են Սիրուն կամ Գեղեցիկ, մեծանում է ոչ Սիրուն է, ոչ էլ Գեղեցիկ է երեխան։ Ու մի տեսակ ոնց որ ասենք ծաղր լինի այդ մարդու հանդեպ, էլի։ Սրա համար հрьяաները վերանայում էին անուններ։ Ուրեմն շատ հավանական է, որ Ղազարոսի առաջին անունը ոչ թե եղել է Ղազարոս, այլ եղել է Սիմոն, եւ հավանաբար իր անունը կդրվի Ղազարոս երբ Քրիստոսի ծառայությունից։ Քրիստոսի ծառայությունից հետո այո։ Հարություն Նույնիսկ շատ հավանական է, որ հարությունից հետո իր անունը կարեն փոխեին դնեին Ղազարոս, այն իմաստով, որ Աստծո ծառան է, Աստված հրաշքագործ են իր կյանքում։
Այս Ղազարոսի թեման sense ծավալենք դնենք մի հատ դարակի մեջ։ Գանք հիմա Աբրահամի հարցը լուծել ենք, չէ՞։ Աբրահամը բարձրայդ մի Աբրահամն է, ուրիշ չունենք։ Հիմա գանք մեծահարուստին։ Ուրեմն այստեղ է ջարդվում է Սառակի իրական պատմություն լինելու հանգամանքը, որ Հիսուսը կիսատ բաներ չէր անի, այսինքն եթե իրական պատմություն է, պետք է բոլոր գործող կերպարները լինեն իրական, եթե երկուսը ունեն անուն, պիտի նաև երրորդը ունենա անուն։ Այդպես հնարավոր չէ, էլի, որ կեսը այլաբանություն լինի, կեսը իրական պատմություն, կամ իրական հիմքով է այլաբանեցված է, հետևաբար անունները պետք է կորչեին, որ իրական տեղ չգնային, ինչը ճիշտ տարբերակն է, մենք առակի հետ գործ ունենք։ Կամ հիմա պայմանականորեն դիտարկենք այն տարբերակը, որ կարող է իրական պատմություններ, ով կարող լիներ այս մարդը, որ Բեհեզ ու Ծիրանի էր հագնում։ Այո, ինչ? Կարող լիներ միայն կարող լիներ քահանայապետը, որովհետև Ելից 28-րդ գլխում, երբ որ Աստված տալիս է այդ բաները, ցուցումները, թե ինչ պիտի քահանան հագնի, քահանայապետը հագնի, ասում է քահանայապետը պիտի Բեհեզ եւ Ծիրանի հագնի։ Բեհեզը շատ թանկարժեք կտորից կարված պատմուճան էր, շոր էր։ Ծիրանին գիտեք, թիկնոսներ։ Օրինակ համեմատության համար արքան միայն Ծիրանի ուներ, Բեհեզ չուներ։ Ծիրանի նաև գույնը, չէ՞։ Գույնը։ Ոսկե գույնը, խայրուն է։ Ես գիտեի, որ բանն է, մանուշակագույնն է։ Չէ, ոսկի մոտ։ Կարմրի խփող դեղինն է։ Սկոպոսական գույնը, ես տենց լսել եմ։ Չէ, հաստատ չէ։ Համեմատության համար արքան միայն Ծիրանի էր հագնում, Բեհեզ չէր հագնում։ Ուրեմն հիմա երբ որ խոսում ենք այս առակի մասին ու սկսվում է այդ ձևով, որ կար մի մարդ, որ Բեհեզ ու Ծիրանի էր հագնում, ակնարկը գնում է քահանայապետին։ Մի մարդ կար, որ կարող էր Բեհեզ ու Ծիրանի հագնել։ Հիմա եթե այս տարբերակով գնանք, նշանակում է Ղազարոսը որոտ էր, հիվանդ էր, աղքատ էր, անդամալույծ էր, տեղաշարժվելու խնդիր ուներ, առավոտյան իրան օգնում էին, վերում դնում էին տաճարի դիմաց, այն տեղներ կոպիտ ասած, որտեղ կարային հիվանդներն ու մուրացկանները լինեին, եւ ինքը այնտեղ սպասում էր մարդկանց ողորմությանը։ Տաճարը ում տանն է նման, եթե տենց այլաբանորեն ասենք, Աստծո տունն է բնականաբար, բայց տաճարում ովքեր են ամենաշատը լինում կամ ծառայություն։ Քահանաներն էին լինում եւ քահանայապետի, սենց ասած, իշխանության տակ էր ամեն դեպքում տաճարը եւ ինքն էր որոշում հատուկ օրենք կա 5 կտակարանում երկրորդում օրինացագրքում, որտեղ քահանային ասում է, որ ժողովրդի բերած այսինչ նվիրատվության այսինչ մասը պիտի աղքատներին տաս։ Այ Հայկը շատ հետաքրքիր բան էր ուզում նկատել, որ մենք իրան չթողեցինք կամ այդ պահին մեզ պետք չէր, որ այդտեղ խորանանք, հիմա խորանանք։ Հասկացես մարդը։ Ուրեմն հարուստի մեղքը նշված չի։ Իրոք չկա գրած այդ մարդը ինչ վատ բան արել։ Ստեղով մեղք չէ՞, անտարբերությունը։ Հա, այսինքն միակ նախադասությունը, որից մենք իրան կարանք մեղավոր համարենք, այդ է, որ ասում է Ղազարոսը սնվում էր իր սեղանից ընկած փշրանքներով։ Երկու ձև սա կարանք մեկնաբանենք ու հասկանանք։ Եթե խոսքը քահանայապետի մասին է, նշանակում է, որ այս քահանայապետը արդար չէր։ Ըստ Աստծո օրենքի ինքը պիտի ժողովրդից ստացած ողորմությունից բաժին հաներ եւ բավականին մեծ բաժին աղքատների համար։ Բայց հատուկ շեշտված է, որ Ղազարոսը սնվում էր իր սեղանից ընկած փշրանքներով։ Իսկ սա նշանակում է, որ ինքը այն չէր տալիս, ինչը որ պիտի տար, այսինքն ավելի քիչ էր տալիս։ Մյուս վարկածով, եթե մոռանանք այս, որ քահանայապետի մասին է խոսքը, եթե ընդունենք, որ պայմանական հարուստ մեկի մասին է խոսքը, սեղանից ընկած փշրանքները սնվելը կարելի է մշակութային ձևով բացատրել, որ հին ժամանակներում անձեռոցիկ չկար, հրեաները հացի միջի խմորը հանում էին, սենց ձեռքերը այդ յուղոց սրբում էին այդ խմորի վրա, եւ այդ խմորը շպրտում էին, ասենք, շներին կամ աղքատներին, եւ իրանք այդ յուղոտ խմորը ուտում էին։ Շատ հավանական է, որ սեղանից ընկած փշրանքներով սնվել, նաեւ նկատի ունի այս գաղափարը։ Հիմա գնանք այս հələ որ այս թեզը պահենք, որ ենթադրենք Քրիստոսը այս օրինակով կպնում է փարիսեցիներին, ինչը շատ հավանական է։
Իդեպ, մի կարևոր բան ասեմ, որ ձեռագրերից մեկում այս բանին մեծահարուստին անունը դրած, գիտեք ինչու անունը գրած, Նինվե։ Ինչի Նինվե, որովհետև Աստծո չարությունը, ասենց ասած, պետքա թափվեր այդ քաղաքի վրա եւ այդ ձեռագիրը կազմողը ուզելա ցույց տա, որ Աստված այնքան է բարկացած փարիսեցիների վրա, ինչքան որ նինվեացիների վրա է բարկացել։ Եվ այդ, եթե օրինակ մեր ավետարանում լիներ Նինվե անունը, մենք ամբողջությամբ կարենք պնդենք, որ սա իրական պատմություն է, իրական հենքի վրա սարքած առակ է։ Բայց քանի որ չկա այդ հիմքը, մենք գնալու ենք այն տարբերակով, որ սա ամեն դեպքում առակ է։ Հիմա տեսեք, ասեցի արդեն, ինչի չի կարա լինի իրական պատմություն, որտեղ մի անուն չի բռնում, իսկ Հիսուսը կիսատ պռատ բաներ չէր անում։ Ուրեմն գործ ունենք առակի հետ։ Սրա ապացույցերն է նաև, որ շարունակությունը այլաբանական է լրիվ։ Այսինքն հակասող բաներ կան։ Տեսեք, ցույց է տալիս, ասում է երկուսն են մեռան, չէ՞։ Աղքատը սնվում էր հարուստի սեղան ծնկած փշրանքներով, ասում է մի օր երկուսն են մեռան, ու տեսեք ոնց է նկարագրում թաղման արարողությունները։ Ասում է հարուստին թաղեցին, իսկ աղքատին ասում է հրեշտակները երկինք տարան։ Նայեք նկարագրությունների տարբերություններ, դուք պատկերացնում եք հարուստներին ինչ ճոխ էին թաղում։ Մոտավորապես այնց ոնց որ այսօր։ Շատ ճոխ էին թաղում հարուստներին, իսկ աղքատներին ճիշտ հակառակը շատ հաճախ չէին էլ թաղում։ Այսինքն մարդ չկար նույնիսկ որ, մարդ չկար որ փոս փորեր այդ մարդուն գոնե փոսի մեջ դնեին։ Տանում գցում էին զիբիլանոցը, գցում էին ձորը, գցում էին փոսը, գցում էին գետը, որևէ տեղ։ Ու այս հակասության մեջ տեսեք, ստեղ գնում է հարստության եւ աղքատության թեման, մի թեմա, որը շատ սուր է ավետարանում տարված։ Ու սրան հակառակ 5 տակարանում Անուշ ջան, Աբրահամը ամենահարուստ մարդն էր աշխարհի։ Եվ ասում է իր հարստությունը իր համար օրհնություն էր, ինքը հավատաց Աստծուն եւ դա իր համար արդարություն համարվեց եւ դրա համար Ծննդոց 15:12 եւ դրա համար Աստված իրան սկսեց լի օրհնել ու հարստություններ բաժանել։ Բայց նոր կտակարանում Հիսուսը ասում է շատ դժվար է հարուստների համար երկնքի արքայություն մտնելը։ Ավելի հեշտ ասում է ուխտը կանցնի ասեղի ծակով կամ պարանը նայած որ թարգմանությունն են կարդում, քան հարուստը կմտնի երկնքի արքայություն եւ հիմա հենց այս հակասությունն է գնում հարուստներ ու աղքատներ։ Ու հետաքրքրական է նա, որ եթե առօրեական կյանքում հարուստը պետք է ավելի լավ լինի, տեսեք մեռնելու պահից սկսած ցույց է տալիս, որ աղքատն է ավելի լավ։ Հիմա մահացան, ասում է եւ ասում է, երբ որ մեծահարուստը բացեց իր աչքերը, տեսավ հեռվում Աբրահամին եւ նրա գոգին, իդեպ շատ իմ ամենասիրած տեղերից է, շատ եմ սիրում այս պահը։ Գոգը ժողովուրդ, ասեն կան նաև նկարիչներ, որոնք սխալ են հասկացել, այս աղքատ Ղազարոսի առակը նկարում են, ասենք եկա տղամարդ Աբրահամը, օրինակ իր գրքի մեջ եկա տղամարդ Ղազարոսը, այն էլ ասենք պատկերացրեք անդամալույց ու բորոտ։ Առնվազն ստեղ մենք խնդիր ունենք, էլի։ Այո, այդ հաստատ։ Հրյաների մոտ ինչ-որ մեկի գոգը նստելը բայլաբանություն էր, որը նշանակում էր աջ կողմում նստելը, որը ամենապատվավոր տեղն էր, նույն էր թե գիրկը նստեր, այսինքն այնքան ճոխ ու պատվավոր էր իր տեղը, որ ինքը աջ կողմում էր նստում, ասենք, տեսեք սովորաբար, ասում ես, քնել ես? Մերսի։ Ոնց որ տեսեք, օրինակ, երեխու համար ամենապատվավոր տեղը մամայի գիրկն է, չէ՞, կամ պապայի գիրկը, ծնողական գիրկն է, եւ երբ որ հյուր է գալիս, այդ հյուրի համար ամենապատվավոր տեղը տանտիրոջ աջ կողմում նստելն է, չէ՞։ Անկամ բանի վերջին ընթրիքի ժամանակ, եթե խորանակ դասավորության մեջ, շատ կարևոր բան կա, թե ովքեր են աջ կողմում եւ ովքեր ձախ։ Այս էլ ձեզ որպես հետաքրքրական նյութ։ Ի վերջո, հիմա գանք մեր նյութին, երբ որ ասում է, որ Ղազարոսը Աբրահամի գոգում էր, դա չի նշանակում, որ գիրկն էր։ Հստակացրինք, աջ կողմը նստած էր Ղազարոսը։ Եվ ասում է, այնքան շոկ էր, տապից, սենց պապակվում էր, պատկերացնում եք, հենց հիմա զգում եմ լուրջը մսում, ջուր կարելի է։
Մատով կթաթախես կբեր։ Կաթոցիչով։ Սենց սիրունը նկարագրված է դժողքի ու դրախտի հակասությունը, որ Ղազարոսը իր համար Աբրահամի կողքը բազմած, փառքի մեջ, վայելումի մեջ, իսկ հենց հարուստը տառապում է, տանջվում է։ Այստեղ ինչ սխալ կա, որը մեզ ենթադրել է տալիս նաև, որ սա առնվազն շնորհակալություն։ Այստեղ տրամաբանական սխալ կա այս պատկերի մեջ, որ Հիսուսը չէր կարող պատմել սենց, այսինքն սա առնվազն իրական չի, այլաբանությունը հստակ ու հստակ առական։ Ինչից ենք հասկանում։ Ես ամեն ինչ մի հատ հարց է հետաքրքիր, թե ինչա խոսում դրախտ դժողքի մասին, եթե դրախտ դժողքը, եթե ես ճիշտ գիտեմ, լինելու է եւ Աստծո երկրորդ գալուց։ Համարյա ուզում եք ճիշտ ասել, երբ ճակատդ ասել, խաչի, բայց չասել։ Այսինքն դժողք չկար է։ Կարող ես հարցը ճիշտ հասկանալ, սխալ եմ տալի։ Աստվածաբանության անձնական դատաստան գոյություն չունի։ Եվ ամբողջ Հիսուս Քրիստոսի քարոզչությունն էր դրա մասին, իր խոստումը, որ ինքը երկրորդ անգամ պիտի գա դատաստանի, արդեն խոսում է դրա մասին, որ անձնական չի դատաստանը, որովհետև եթե անձնական է, ինչի պիտի Հիսուսը գա։ Այսինքն, եթե ես մահանում եմ, գնում եմ, իմ համար դատավճիռ է կայացվում, ես դժող կենամ թե դրավ, ուրեմն Քրիստոսի գալը ինչին է պետք։ Նշանակում է հետևությունը այս է հակասող կետը, որ մեր առաքում ցույց է տրվում անձնական դատաստան, մարդիկ մեռան, մի անգամից ելի գնաց դժող, կենի գնաց դրավ։ Ինչը իմ ասածը հենց այդ էր, որ հələ Աստծո երկրորդ գալիքը չի եղել, ո՞նց են արդեն դրախտ դժող բաժանվել ու գնացել։ Իմ հարցը այդ է, ո՞նց է դա եղել։ ուրեմն այնպես չձևակերպեցի, Հաջորդ հարցը հենց այդ էր, ո՞նց են իրանք այդպես բաժանվել։ ապրես, ստեղ է սխալը։ Այսինքն սա հակասում է Քրիստոսի ողջ աստվածաբանությանը եւ ստեղից ենք մենք հստակ հասկանում, որ սա առակ է, սրա նպատակը այդ չի։ Սրա նպատակը հենց պատկեր ցույց տալն է, թե այ երբ որ Քրիստոս գա, երբ որ դատաստան լինի, ինչա լինելու, ոչ թե որ էս եղած է արդեն։ Եվ ստեղից ենք վերցնում այդ դժողքի ու դրախտի պատկերացումները, որ դժողքում մարդիկ տանջվելու են, կրակի մեջ չէ, ոնց որ ասում է շոքում էր, պապակում էր, ջուր էր ուզում, ջուր չկար։ Ասում է գոնե թող մատի ծայրը թրջի, բերի կպցնի լեզվիս, էլի, որ մի քիչ հովանան, պատկերացնում եք, ինչա խնդրում։ Այն ժամանակ Ղազարոսն էր խնդրում, ասում էր մի հատ փշրան գցի գոնե կշտանամ, հիմա ինքն է խնդրում, ասում է կրնի մի կաթի ջուր կաթացնի լեզվիս, որ հովանամ, Աբրահամը ասում է չի լինի, որովհետև մեր ու ձեր միջև մի հատ անանց անդունդ կա, որը հետագայում Նարդոսը կօգտագործի իր ես եւ նա պատմվածքի մեջ նույն գաղափարը, չեմ կարծում որ այս առաքենց անունդ լինելով, բայց հուսամ, ու նկարագրվում է այն, որ ուրեմն ինչի է օրինակ վերցրած Աբրահամը, սրան էլ անդրադառնամ կարճ, որովհետև հրեաների համար, իսկ Հիսուսի լսարանը հիշեցնեմ հրեաներն են, լսողները, հրեաների համար պատմության, մարդկության պատմության ամենաարդար մարդը Աբրահամն է, ամենան, ինչի մի քանի պատճառներով է թվում նաև Սուրենի ասածը, որ Աստված առաջինը իրան խոստում տվեց իրան բազում ազգերի հայր դարձնելու, իր սերունդները բազմացնելու, երկնքի աստղերի ու ծովի ավազի չափ, եւ այս իմաստով ինքը ամենաարդարն է, ու որ ցույց տա, որ այնի է դրախտը, ուզում ասի, որ ամենաարդար մարդիկ են ստեղ, Աբրահամի նման պատկերացրիք, եւ սրանով տրվում է այդ չափանիշը դրախտ ընկնելու, որ արդարությունն է պետք ուրեմն, պիտի քո կյանքում արդար ապրես, որ դրախտ գնաս, եւ գալիս է եզրափակիչ մասը, ամենակարևորը, որ մեզ այսօր ասելիք ունի, այս մեծահարուստը ասում է ես 5 եղբայրներ ունեմ, որոնք ապրում են նույն կյանքով։ Ասում է խնդրում եմ թող Ղազարոսը գնա, իրանց պատմի ինչ է ստեղ կատարվում, որ իրանք իմ ճանապարհով չգան այս դժողքի մեջ տապակվելու ու բապակվելու։ Եվ հնչում է եզրափակիչ նախադասությունը։ Ասում է իրանք ունեն Մովսեսին ու մարգարեներին, եթե իրանք չեն հավատում, եթե մեկ անգամ մեռելներից հետ հարություն առնի, իրան չեն հավատա։ Լուսինեի հարցն էր, հիմա գանք ես նախադասությանը։ Միջով նախադասությանը գալու մի հատ կարևոր բան ասեմ։
Եթե մենք ընդունենք ինչի է հիմնավորեն կասկածային վարկածը, որ Հիսուսը առակը պատմում էր ընդդեմ փարիսեցիների, որոնք ճոխ շորեր հագնելով, մեծ պաշտոններ զբաղեցնելով աղքատներին անարգում էին, եւ Հիսուսը այս առակով ուզում էր ասել, որ ձեր իշխանությունը հավիտենական չի եւ մի օր դուք եք լինելու ոչ թե դատողի, այլ դատապարտյալի աթոռը, ոչ թե որպես դատավոր եք նայելու, այլ դատվելու եք ձեր արարքների համար եւ այս առակով իրենց սթափության կոչ էր անում։ Եվ սրա ապացույցն է, որ 5 եղբայր ուներ Հիսուսի ժամանակվա քահանայապետը Կայիափան, որի 5 եղբայրները իրանից հետո հերթով քահանայապետ դարձան։ Ասենց Սուրբ գրքի մեկնիշների մոտ լուրջ վարկած կա, որ Լուկասը այս բանը առակը երբ որ գրել այն ժամանակ, երբ որ արդեն 5-ն էլ քահանա էին դառել։ Պատկերացրիք, դրա համար է, որ ինքը, սենց ասած, այդ վարկածն ավելի ավանական ուրիշ բան ուզում ասեմ, բայց մի քիչ բարդ է եկել։ Այսինքն Հիսուս անանուն էր պատմել այդ առակը, Ղուկասներ անուններ տվել, անունները վերագրել։ Չէ, ոչ թե այդ, այլ այն, որ Ղուկասը ճանաչելով, այսինքն հասկանալով դրա համատեքստը, որ ընդդեմ փարիսեցիների է, այդ օրինակ հնարավոր է, որ 5 թիվը չի եղել այդ պատմության մեջ, կամ վերջավորությունը այդպես չի եղել, որովհետև Հիսուսի նպատակը ցույց տալն էր, թե ինչ է մարդուն սպասվում։ Հիսուսի նպատակը ասելն էր, որ այս կյանքով աշխարհը չի ավարտվում։ Իսկ այն շարունակությունը նրա մասին է, որ այդ մարդը լինելով քահանայապետ, իր 5 աղբերները հետո կդառնան քահանայապետեր իրանից հետո հերթականության։ Ասում է, կլինի Ղազարոսը գնա իրենց պատմի եւ Հիսուսի պատասխանը նրա մասին է, որ եթե մարդը հոգևոր դաշտում հարց ունի եւ Սուրբ Գիրքը չի կարդում, մեր նման։ Այսինքն տեսեք, եթե մենք Սուրբ Գիրք չենք կարդում, մենք չգիտենք Սուրբ Գիրք, պատկերացնում եք, օրինակ բոլոր հրեաները սպասում են Եղիայի հարությանը։ Իրանց համար շատ հստակ է, որ պետք է Եղիան գա, հետո գա Հիսուս Քրիստոսը, Մեսիան խոստացված։ Եվ դրա համար օրինակ եթե գնաք հրեաների ճաշերին, հատկապես տոնական, իրենք միշտ մեկ ափսե ավել են դնում եւ դա համարում են Եղիայի ափսե, ասում են ամեն պահի կարա Եղիան գա։ Այդ մարդիկ գիտեն Եղիայի մասին ու սպասում են։ Պատկերացնեք Եղիան հենց հիմա դուրը բացի մտնի։ Եթե մենք չենք կարդացել Սուրբ Գիրքը, եթե մենք չգիտենք Եղիան ով է, գալու է ասի ես Եղիան եմ, ասենք ով է Եղիան։ Ու սրա մասին էր Հիսուսի այդ վերջաբանը, որ եթե այդ մարդիկ չեն կարդում օրենքն ու մարգարեները, Սուրբ Գիրքը չեն կարդում, եթե չգիտեն, մեռելներից մեկն էլ հարություն առնի չեն հավատալու, որովհետև իրանք այդ աստվածաբանության մեջ չկան։ Եվ այս էր իմ ասածը, որ երբ որ սկզբում ասում էի, որ իմ համար սկզբունքային է, որ դուք Սուրբ Գրքի սկզբունքները հասկանաք, ոչ թե տեքստերը սովորեք, որ ասենք իմանաք ամեն ժամանակներում ամենատարածված տենդենսն է, ապաշխարեցեք մոտեցել է ժամանակը։ Լիքը աղանդավորներ են եղել, նույնիսկ խելացիներ, որոնք այս ամեն ինչի վրա փող են աշխատել, հավաքել են մարդկանց, ասել են ապոկալիպսիսը մոտ է, ես գիտեմ, մի հատ նավ եմ սարքում, փող եմ հավաքում, այդ նավի մեջ քեզ տեղ կտամ, մենք փրկվելու ենք, տապան եմ սարքում։ Փողը հավաքել է շարլատան, բնականաբար աշխարհի վերջը չի եկել, հավաքել է գնացել է իր համար։ Ասենք գրագիտություն է պետք Սուրբ Գրքի, էլի հստակ Սուրբ Գրքում խոսվում է նշանների մասին, որոնցից հետո պիտի գա աշխարհի վերջը։ Եվ հիմա այդ նշանները չեն եղել, գոնե թե 3 մեծ նշանները։ Տաճարի վերակառուցումը, հրեաները հաճախ մեզ ծաղրում են, ասում են քրիստոնյաներին խնայելով, որ տաճարը չենք սարքում, որ աշխարհի վերջը չգա։ Ները պիտի գա նստի որպես Մեսիա Քրիստոս տաճարում Աստծո որդու տեղը եւ մենք իրան սխալմամբ ընդունենք որպես Աստծո որդի, ինչի որովհետեւ էլի կարդացած չենք լինելու, չենք իմանալու։ Եվ այս ամեն ինչի եւ քրիստոնեությունը պետք է ամբողջ աշխարհում քարոզվի, բարեբախտաբար այսօր հələ կան աֆրիկացի մարդակերտցիներ, որոնց չեն քարոզել։ Գոնե թե այս 3 նշանները հələ չի կատարվել, որ տենց հանդուգն հայտարարենք, որ մոտեցել է ժամանակը։ Օրինակս նրա մասին էր, որ մարդկանց չիմացությունը բերում է շատ մեծ սխալների եւ Քրիստոսս առակով նախատում է եւ փարիսեցիներին, այսօրվա իմաստով հոգեվորականներին, որոնք տիրապետում են Սուրբ Գիրքը, բայց ասենք չեն քարոզում, չեն փոխանցում։
Եվ վերաբերվում է սովորական մարդկանց, ովքեր ունեն ձեռքի տակ ու չեն կարդում, չեն ուզում ծանոթանան Աստծո ճշմարտությանը։ Եւ մեծ իմաստով նրա մասին է, որ եթե դու այս կյանքը ունես, կան չէ այդպիսի մարդիկ, որոնք մտածում են, որ այս կյանքն է, ասում են մի կյանք է տրված, վայելենք հիմա, ինչ իմանանք այս մեռնելուց հետո ինչ է լինելու։ Եվ այդ վայելելը պատկերացնում են, ասենք, մեղք գործելով։ Քրիստոսի մի քանի առակներ ունի, դեպ հետո գալու ենք այն հայտնի առակին, որ չէ մի մեծահարուստ մարդ կա, ասում է իր այդ ամբողջ ամբարները լցվել էր, նայում ասում է ինչ անեմ, լավ ասում է կքանդեմ ավելի մեծը կսարքեմ, գիշերը Աստված գալիս ասում է մի տես գիշեր կյանքդ վերցնելու եմ, ում համար ես այդ ամբարները սարքելու։ Այսինքն մենք մեր կյանքի տերը չենք, ու այս Հիսուսի առակը գալիս է ասելու, որ մենք մեր կյանքը պիտի ապրենք, որպեսզի արժանանանք վերջում Աբրահամի աջ կողմը նստելուն, արժանանանք արդար լինելու կոչմանը, արժանանանք դրախտին, որ այս կյանքի մեջ միայն լավին ձգտելով այն կյանքում չտառապենք այտենց, ու չտառապենք այդ մտքից, որ մեր սերունդներին այտենց դաստիարակեցինք, այտենց թողեցինք։ Պատկերացնում եք այդ մարդկանց, ովքեր ասենք մեծ հարստություն են կուտակում եւ իրանց երեխեքին էլ այտենց ասում են, այս կյանքը վայելելու մեջ է, մեկ էլ մահանում են, գնում են այդ մեծ հարստի պես տենում են, որ շատ վատ է ամեն ինչ։ Այնտեղ պատկերացնում եք իրենց ոնց են ներսից ուտում, որ մեկը լինի գնասի են իմ երեխեքին, որ սա չի կարելի ապրել, ստեղ են հասնելու։ Դրա համար Հիսուսը ասում է, որ ախր այս գիրքը կա հենց դրա մասին։ Ու եթե մեկը այս գրքին ծանոթանա, կիմանա, որ հարստությունը ընդամենը միջոց է այս կյանքում ուրիշներին օգնելու օրինակ, եւ նաեւ քեզ, որովհետեւ չկա մի հատիկ, ասենք 1000 դրամանոց, որ ինչ-որ մեկին պատկանի։ Որևէ մեկը 1000 դրամ չունեք, որ ձերն է։ Չէ, անընդհատ շրջանառության մեջ է։ Սուրենը գնաց խանութ առավես ինչ է, 1000 դրամը տվեց վաճառողին։ Ես վաճառողը տարավ բանկ, ես գնացի բանկով գործար կարեցի, 1000 դրամը եկավ իմ մոտ։ Տարը չգիտեմ, տվեցի Արմանին, որպես ծնունդի նվեր, Արմանը տվեց իր տղուն։ Իր տղեն ասենք տարավ դրեց ես իմ մոտ։ Ու սենց նույն 1000 դրամը պտտվում է, բայց այդ ոչ մեկինը չի։ Որևէ մեկինը չի, անգամ այն մարդկանցը չի, որ դոշակի տակ են պահում։ Այդ դոշակի տակ պահածնել իրանցը չի։ Ու այս առակը հենց դրա մասին է, որ պետք է այս կյանքը ապրել իմաստավորված։ Եթե դու հարուստ ես, շատ լավ կլինի, եթե ոչ միայն հարուստ լինես նյութական առումով, բայց եթե դու հարուստ ես, պիտի իմանաս, որ այս փողը միայն քոնը չի։ Եթե որևէ մեկը քո առջև չոքած քեզնից օգնություն է խնդրում, դու ուղղակի իրավունք չունես իրեն չօգնելու, ուղղակի իրավունք չունես։ Եթե նույնիսկ այդ դժվար է քեզ, եթե նույնիսկ այդ տհաճ է քեզ, որովհետև այս աշխարհում մենք սոցիում ենք, քրիստոնեության մեծագույն գաղափարը հանրային պատասխանատվություն ունենալն է, այսինքն այն, որ մեզանից յուրաքանչյուրը մյուսից է կախված։ Եթե ես դարձել եմ բժիշկ ու ես վատ բժիշկ եմ, նշանակում է վաղը Լուսինեն հիվանդ գալու է իմ մոտ, ես իրան վատ եմ բժշկելու։ Ես վատ բժիշկ դառնալով միայն ինչ չեմ վնասում, ես վնասում եմ Լուսինեին ու այն բոլոր հնարավոր մարդկանց, որոնք գալու են իմ մոտ։ Եթե ես վատ կոշկակար եմ, ես մենակ ինչ չեմ վնասում, ես շատերին եմ վնասում, եթե ես վատ հոգևորական եմ, վատ ոստիկան եմ, ու ամեն իմաստով։ Ու միշտ ասում եմ, որ օրինակ ես ավտո քշելուց Արմինեն գիտի շատ եմ ներվայնանում, ամենաշատը նրա համար եմ ներվայնանում, որ մարդիկ չունեն հանրային պատասխանատվություն։ Այսինքն մարդը ուզում է արագ տեղ հասնի, ինքը թքած ունի ինձ վրաերթի կենթարկի, իմ վրայով կանցնի, իմ դեմը կկտրի, ինչ կանի, իրան մեկ է, իր համար ինքն է ու իր ավտոն, բայց այդպես չի այս կյանքը ուրիշ բանի մասին է։ Տեսեք, ձեզանից յուրաքանչյուրը գնացել է համալսարան կրթություն է ստացել, ինչ-որ մասնագիտություն է ընտրել։ Այդ մասնագիտության նպատակը հանրային ծառայություն կատարելն է, այսինքն եթե ես օրինակ քարոզիչ եմ եւ իմ քարոզը լսող չկա, ես դատարկ մարդ եմ, ում եմ ես պետք։ Ես ուրեմն քարոզիչ եմ դառել մարդկանց համար, ես կոշկակար եմ էլի մարդկանց համար եմ, ծրագրավորող եմ էլի մարդկանց համար եմ, որևէ մեկը մենակ իր համար ինչ-որ բան չի դառնում։ Եվ այս հանրային մտածելակերպի գիտակցությունն է, որ պետք է բերի ավելի արդյունավետության։ Մեր խնդիրը որն է, որ մենք ամեն մեկս մեր համար ենք։ Ամեն մեկը ուզում է իր համար, ես կարդացի, սա լավն էր,
Դավիթը մի քիչ առաջ ասում էր, մեր գանձերը կիսենք իրար հետ, բայց մենք չենք ուզում մեր գանձերը կիսենք, էս է մեր խնդիրը։ Որևէ բան մենք չենք ուզում իրար հետ կիսենք։ Մենք չենք ուզում մեր ունեցածին ուրիշին տանք։ Մեր հայտնի առակ կա, որ այն մասին, որ կան չէ տենց մարդիկ, ամենահեշտ բանը աշխարհում ուրիշի փողերը հաշվելն է, որ ասում է, ես բարեգործ լինեի, ասենք, այս ինչը կտայի մանկատներին, այն ինչը կտայի սրան, կտայի նրան, մի հատ սիրուն առակ կա, որ մեկին հարցնում են, ասում են, ինչ կանել, եթե 30 արծաթ ունենայր, կամ 30 ոսկի, լավ, հիմա չգնանք ուդայի այդ ասոցիացիայի։ Ասում է, դե բան կանեի, մի հատ մանկատուն կսարքեի, կտանեի երեխեքին կլցնեի այդտեղ, որ անտեր անտուն չմնային։ Ասում է, ինչ կանեի, եթե 20 արծաթ ունենայր, ասում է, դե չգիտեմ, կգնայի մի հատ փոքր ամբուլատորիա կբացեի մինիմալ դեղերով, որ մարդկանց կարիքները հոգայի։ Ասում է, ինչ կանեի, եթե 10 արծաթ ունենայր, ասում է, դե բան կբացեի մի հատ տենց հացի խանութ, որ ձերի մարդկանց հաց կտայի, որ հացի խնդիր չունենայի։ Լավ, ինչ կանել, եթե մի ոսկի ունենայր, ձեն չի անում ես մարդը, ասում է, ինչի չես պատասխանում, ասում է, որտեղ ես մի ոսկի ունեմ։ Ուրեմն շատ հեշտ է ծախսել այն գումարը, որը դու չունես։ Բոլորին հարցնես ուրիշի տեղը բարեգործությունները, որ կանեն, բայց իրանց գումարից 1000 դրամը այն չգիտեմ ոնց է, այն անմարդկային ճիքերով է, որ կհամաձայնեն ինչ-որ տեղ ներդնել։ Այս մեր տկարությունն է մարդկային, որ մենք սիրում ենք ամեն ինչ մեզ վերցնել, մենք չենք սիրում օգնել, մենք չենք սիրում ընկածին նայել։ Ղազարոսը, տեսեք, հատուկ շեշտվում է մարդու, ով իրոք օգնության կարիք ունի։ Բոլորը զզվել է, չէ՞, մարդը վարակովի հիվանդություն, այսինքն իրեն կպնելն էլ էր խնդիր։ Անդամալույց է, քայլել չի կարողանում, բայց կարելի է, չէ՞, մարդուն գոնե ասենք օրվա սնունդ հատկացնել։ Այդ մեծ արուստի համար, որը այդպես խնջույքներ էր կազմակերպում, վստահաբար մի հոգի ավել պակաս կերակրել էր, հարց չէ։ Ու իր դատաստանը հենց այդտեղից է գալիս, որ ինքը հնարավորություն ունի եւ չի անում։ Մեզանից շատ-շատերը դատապարտվելու են հենց դրա համար, որ հնարավորություն են ունեցել ու չեն կարել։ Օրինակ, եթե ես հնարավորություն ունեմ ամեն երկուշաբթի գալիս տեղ խոսալու եւ չեմ գալիս, այդ իմ համար դատապարտությունն է, որովհետեւ այս ամեն ինչը ինձ սովորացրել են ձեզ փոխանցելու համար, չեն սովորացել, որ ասենք գնամ, չգիտեմ, ինձ գիտունիկի տեղ դնեմ ապրեմ, ում է այդ պետք։ Եվ ամփոփելու եթե լինենք, էլի 3 կետ առանձնացնեմ այս առակից կարևոր հիշելու, համաժամանակեցնելով մեր օրերի համար, թե այս առակը մեզ ինչ ասելիք ունի, մեկ ամենակարևոր ասելիքը այն է, որ պետք է օգնել մարդկանց, լինել սոցիալական էակ, գիտակցել, որ բոլոր մարդիկ մեր օգնության կարիքն ունեն։ Երկրորդ, հասկանալ, որ աշխարհում ամեն բան ունի շարունակություն։ Ամեն բան, ասենք, տեսեք, այն ցորենը, չէ, ասես քավում ես, ասես բացում ես, մեջը հատիկ կա։ Ծիրանը բացում ուտում ես, մեջը կուտ կա, որը եթե դնես հողի մեջ, էլի հատիկ է տալու։ Բույսը, չէ, ասենք, բան ծառմատից անես, թեկուզ ճյուղը կտրես դնես հողի մեջ, էլի բան կդառնա, ծառ կդառնա ու ծաղիկ կդառնա։ Ուրեմն ամեն ինչի մեջ կյանք կա, մարդու մեջ այդ կյանքը չկա, հա, մարդու մեջ մի կյանք է դրած, որ մահանա վերջանալու է։ Չէ, մարդն էլ է ծնվել հավիտենության համար, մարդու մեջ էլ հոգի կա, որ այդ մարմնից, որ անջատվի էլ ինքը էլի շարունակություն է ունենալու։ Եվ այս մեր կյանքը ապրենք ոչ միայն այս աշխարհի համար, այլ նաև այն աշխարհի համար։ Սա չի նշանակում, որ այս կյանքում պետք է մեզ ամեն ինչից զրկենք, բայց նաև չի նշանակում, որ պետք է այս կյանքում տենց ամենաթողության գնանք, իբր սա վերջին հնարավորությունն է։ Այն հարուստի նման հիշեք, գուցե այս մեր վերջին օրն է։ Դրա համար այդ շատ սիրուն բան է, որ ասում են ամեն օրը պետք է ապրել իբր վերջի օր։ Երկու իմաստով անշուշտ պետք է այդ վայելքն էլ ունենալ կյանքից, ոչ վատ իմաստով, ոչ մեղքի իմաստով, այսինքն իրոք վայելել քո օրը, բայց նաև գիտակցել, որ եթե սա վերջի օրն է, այնց ապրել, որ վաղը չփոշմանես այս օրվա համար։ Եվ երրորդ ամենակարևոր կետը այն է, որ մենք պիտի ձգտենք արդար լինելու։ Այս արդարությունը շատ բարդ բան է, Աբրահամը պատահական չի այդտեղ։ Արդարությունը շատ բարդ բան է, ժողովուրդ ջան, արդար լինել ինքդ քո հանդեպ։ Մենք սովորաբար արդար ենք այնտեղ, ինչը ասենք մեզ չի վերաբերվում։ Օրինակ, ասում ես շատ ճիշտ կլինի, եթե պրավան շատ խիստ վերցնեմ, պետք է բոլորին կդրեմ, որ սենց անգրագետ վարորդներ չլինեն, քո օրինակ գալիս ասում ես դե լավ դե զիջեք էլի հիմա մի
Ես էլ որ սենց անցնեմ ինչ կլինի, չէ՞։ Ասենք արդարությունը երբ քեզ չի վերաբերվում, ընտիր բան է, հենց հերթը ասում է քեզ, ասում ես ին վրա պետք է այս արդարությունը ջարդվել, բայց ամեն տեղա պետք է դա արդարամտությունը պահել, պետք է մինչև վերջ արդար լինելուց։ Այս 3 կարևոր գաղափարներն էի ուզում այս առակից հանել ձեր համար։ Ահաբան ամենայնիվ Քրիստոս աչք քո հովանելիցի վերաբեր, իտվե և գիշերի նստիլի տան, գնալի ճանապար, իննջել և իհարնել, զիմի երբեք սասանեցակ և ողորմյա քո արարածոց և մեզ բազմամեղացած ամեն։ Ձեզ բարի խանիստ կհանդիպենք հաջորդ շաբաթ, կներեք ժամանակային